Պրեմիերը կոմենտարի գիա Խուխաշուլիս ինաունդեք ձաղնեմուլ բրալդեպասեց գաղակետա բիզինևունի շուլիս գանցխադեմից արմոտգենելի արով միս կարիմոց ուաշի որ նադամ ենեբիր ոմլպսած ռայմիս աղիս բիզնես Նաուշոտ, որ գորդիտ կացի գավիչիրով, որ բիզնեսիս դաղաճախեպատա կորդինացիտաց իլեպշի չաչտես, ոգործ արմոգիտ գենի աթեց, ջերմերով գոր դաուշով համազտա, մերը թյտոն Խուխաշվիլի է, ձալիան պրինցիպուլի, ձալիան ձ